սկսա ինձ համար հպարտություն է, քանի որ արդեն գրվել է Armenian Prayer։ 16-ամյա Սիրիա հայ Կեդակ Սարգսյանի հաջողությունների մասին պատմում են պատվոգրերն ու մեդալները, Փարիզից մինչև երաժշտություն, իսկ գլխավորը բասկետբոլ։ Ասիգա բասկետբոլի հավաքականի երկրորդ մագարտակին ստացած մեդալն է, որ արդեն մենք բոլորս հավատենք ասիստանալու համար։ Ասի Հալեբի Արաշչյան բասկետբոլի հոմեկմենի խումբին հետ արած մեդալս է, որ ընդհանուր Հալեբի մագարտակին առաջին ելանք Under 16 խումբին հետ։ Կեդակը ծնվել է Հալեպում ցեղասպանություն տեսած նախնիների ընտանիքում։ 4 քույր են, 4-ն էլ յուրահատուկ անուններով։ Կեդակ ասեթե Կեդ Փոքր Կեդ շատ քսրեմ անունս։ Okay. Մամաս տրերե, քանի որ իմ մեծ քույրս անունը արդեն Ձովակ է, Ձովակ Կեդակ, եւ ունի փարդի արենի մուսնացած քրիգը 4 քույր ենք։ Կեդակը դեռ փոքր տարիքից սպարել է, հաճախել բասկետբոլի։ Հիմա արդեն խաղում է Հայաստանի Հանրապետության բասկետբոլի աղջիկների հավաքականում։ Կեդակին այստեղ մարզիչները ջերմ ընդունել են, իսկ մարզիկները դարձել ընկերներ։ Ամենակարևոր բանը, որ խումբի մեջ ծեր գար, մեկ խումբի մեջ էինք, մեկ թիմ էինք, ամենակարևորն էր եւ գրցանք արդեն բերել։ Քալ դարի անպայման առաջին դեղվի դրանք։ Կեդակը նաև նվագում է կիթառ ու երգում։ Սիրելի հոբիների և բասկետբոլի միջև ընտրություն անել դժվարանում է։ Բարախում ինձ համար միշտ կա, շատ-շատ կսնեմ վարել։ Փոքր դարիքեի, Բովան ինձ կաչալերեց, որ գիթար նվագեմ։ Թալա այա մեկ հատ մրցասարակ մգա, ինձի դպրոցի անունով այնտեղ ուղարկեցին, եւ ես Սուրիայի մագարտակին երրորդ ելա, իբր գիթարիստ։ Մոտ օրերս Կեդակը վերադառնալու է Հալեպ ծնողների մոտ, իր հետ տանելով Հայաստանի հանդեպ սերն ու կարոտը։ Խոստանում է, շուտով տեղափոխվելու են Հայաստան մշտական բնակության, նաև Հայաստանի բասկետբոլի հավաքականի հետ նոր հաղթանակներ գրանցելու նպատակով։ Ամենակարևորը, որ գսկաս, որ քուդուն դե օդարություն չի գա, իմ քաղաքս է, իմ երկիրս է, հայրենիք։ Աննա Գարեգինյան, Աշոտ Գասպարյան, Արավոտ Շանթում։Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադերան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։